Սա փոփ հարագիտարանը մենք տակն ու վրա ենք անում հայերենական փոփն ու հարագից ոլորտները ինչ որ հետաքրքիր բան գտնելու մարոխույսով։ Ժամանակ առ ժամանակ մեր թողարկումները անդրադառնում են հանրային մարդկանց կյանքի մութ կողմերին եւ աղմկահարույց էջերին։ Հայկական շոու բիզնեսի հետո արդեն ձևավորվող էստրադայի ամենաաղմկահարույց երգչուհին մեկն էր Էլվինա Մակարյանը։ Նրանով նախ հիացան, հետո վտարեցին, իսկ վերջում սկացին նրա մահը։ Սկանդալային եւ անսահման տաղանդավոր երգչուհու մահվան վարկածներից մինչև փաստեր։ Դիտեք փոփի այս թողարկումը։ Մահը խափանված Երևանյան մենահամերգը եւ երգչուհու Դին սեփական բնակարանում ինչու ինքնասպանության դիմեց Էլվինա Մակարյանը։ Ինչու Էլվինա Մակարյանը տնային կալանքի ենթարկվեց, ապա վտարվեց ԽՍՀՄ-ից։ Ամենաաղմկահարույց փաստերը սկանդալային երգչուհու մասին։ Ես հասկանում եմ, որ հաղորդման ժանրը եւ ժուրնալիստիկան ենթադրումը, որ մենք պետք է ամեն ինչ բացահայտենք։ Մարտի գերեր վերագրում էին նրան, որ ինքը երկում է երևի կամ թմբրանյութի ազդեցության տակ կամ ալկոհոլի։ Մահվանից 4 օր, 5 օր առաջ եղել եմ 5 օր առաջ։ Եղել եմ իրանց տանը։ Չուզեց շարունակել այդ հասակը։ Նախ առաջինը համեր, երկրորդը որդու մահը, դրանից առաջ իր մայրիկի մահը։ Էլվինա Մակարյանի տաղանդը չնկատել ուղղակի անհնար է։ Ժամանակին նույնիսկ նրանով հիացել է Արամ Խաչատրյանը, ով 16-ամյա Էլվինային հրաշք է անվանել։ Արդեն 23 տարեկանում երիտասարդ ձայների համամյութենական մրցույթում Էլվինան Գրանպրիի է արժանանում։ ԽՍՀՄ-ում թնդացող երգը հայերեն էր՝ Ուրեք տղաները։ Այդ երգի կատարումը ռուսները չափազանց ջերմ են ընդունում, իսկ Հայաստանում նույն երգի կատարումը մի քանի օր առաջ մեղմ ասած սառնասիրտ է ընդունվում հայերի կողմից։ Գրանպրիից հետո Հայաստանում երգը այնպիսի ոգևորությամբ ընդունեցին, որ ծափերի պատճառով Էլվինան նույնիսկ իր ձայնը չէր լսում։ Հետագայում իր հարցազրույցներից մեկում Էլվինան ասում է, որ Օստանկինոյում Գրանպրիի արժանացավ, իսկ ահա հայրենիքում սառն ընդունելության։ Այդ օրվանից սկսած Էլվինան ձեռք է բերում նոր թշնամիներ, ովքեր հետագայում պղտորելու էին նրա կյանքը։ Զոր ձայնով, անսահման տաղանդով եւ տիեզերական էներգիայով լեցուն Էլվինան հենց սկզբից գիտեր ինչ էր ուզում եւ ով էր ուզում դառնալ։ 23 տարեկան էր, երբ երիտասարդ ձայների համամյութենական մրցույթում ստացավ Գրանպրի։ Նա այդ մրցանակին արժանացած առաջին հայն էր, եւ դա իրադարձություն էր։ Մոսկվան խենթացավ Էլվինայի համար։ Իզվեստիայից սկսած բոլոր մյութենական թերթերը գրեցին։ Էլվինային երգը հասկանալու համար թարգմանություն պետք չէ։ Երգի կատարողականի զգացմունք հայնությունն ու տաղանդը բարձր է ցանկացած թարգմանությունից։ Սակայն ոչ մրցույթը, երբ նույն երգը նույն կատարմամբ մատուցվեց Հայաստանի ֆիլհարմոնիայի մեծ դահլիճում, հանդիսատեսը գրեթե ռեակցիա չտվեց։ Գրանպրիից հետո նույն երգը Երևանում կատարելիս Էլվինան վերջին ակորդների վրա ծափերի պատճառով իր ձայնը չէր լսում։ Դա ոչ միայն Էլվինայի հետ է պատահել, բոլորիս հետ է պատահում, չէ՞, տենց բան կա, որ գնամ երի, արի սիրեմ, ինչքան դուրսը հաղթող էս լինում, այդքան հայրենիքը ավելի շատ է սիրում քեզ, չգիտես ինչու։ Կամ պետք է անպայման դրսում ապրես, որ գա ստեղ իր խաղերով եւ այդ ժամանակ շատ ավելի գնահատված էս լինում։ Հարցազրույցներից մեկում Էլվինան զարմացավ ու ասաց, որ Հայաստանում սիրվել կարելի է միայն արտերկրում ընդունվելուց հետո։ Հարցազրույցը շոկ էր առաջացրել։ Իհարկե դա շատ շուտ պետք է լիներ, շատ ափսոս, որ այսքան ուշ եղավ, բայց լուծը poznը չեմ եկած, լավ է ուշ քան երբեք։ Ես վերջի վերջո եկա այն բանին, որ կարողացա այնպեսի ձևով ներկայանամ արդեն, որ իմ ժողովուրդը թե հասկացող, թե չհասկացող, թե ջազ սիրող, թե ֆոլկլոր սիրող, թե պոպ մյուզիկ եւ այլն, միաձայն միանշանակ ձևով մոտենա իմ արվեստին, այսինքն ինձ սիրի։ Այսինքն ես կարող եմ ասել, որ արդեն իմ կյանքի օրոք ես սիրվեցի։ Միշտ չէր, որ հյուրախաղերը բարհաջող ավարտ էին ունենում։ Մի անգամ Մոսկվայում ուր պետք է կայաներ կռունկի համերգը եւ վաճառվել էին գրեթե բոլոր տոմսերը, ելույթից 5-ից 10 րոպե առաջ համերգասրահի մուտքի մոտ հայտնվում են չայկա մեքենաներ։ Դուրս են գալիս մի քանի պաշտոնյաներ եւ արգելում համերգը, հայտարարելով, որ սրանք ամերիկյան երաժշտություն են նվագում։ Համերգը խափանվեց, տոմսերը հետ վերադարձվեցին։ Համույթը վերադառնալու փող չուներ։ Այդ ընթացքում խմբի անդամներն ամեն երեկո նկատում են, որ իրենց կրտսեր գործընկերուհին Էլվինա ժամը 11-ից հետո անհետանում է։ Այսպես մի քանի օր մինչև պարզվում է իրողությունը։ Էլվինան համարձակություններ ունեցել այնպիսի քայլերի դիմել, որի համար նրան կարող էին խիստ պատժել։ Պարզվում է, ԱՄՆ-ի դեսպանատան աշխատակիցները ամեն երեկո ժամը 11-ին մեքենայով ծածուկ գալիս են Էլվինայի հետևից տանուն դեսպանատուն, որտեղ աղջիկը դաշնամուր էր նվագում, երգում, որից հետո նրան վճարում էին դոլարով եւ ժամը 3-ին հետ վերադարձնում։ Արույց էր Էլվինան, արույց։ Եվ արույցի նման էր ապրում։
Մակարյանին համարում էին հայկական Էդիթ Պիաֆ, ու թեև բոլորն էին ընդունում նրա տաղանդը, սակայն խորհրդային միությունում կային մարդիկ, ովքեր երջում ստիպեցին հեռանալ հայրենիքից։ Ընդհանրապես ազատություն բառը բարեբուն իմաստով չկար։ Եթե պետք էր ձայնագրվել երգեր, ասենք ամիսը մի երգ պետք է ռադիոյում ձայնագրեր, վեցը պետք է երգեր քո հոգու երգեր, որ դու ես ուզում, իսկ վեցը անպայման տելադրում են, թե ինչ պետք է երգես։ Էլվինայի ամբողջությունը կյանքի ու մահու կռիվ էր դառնում նրա համար։ Եթե շատ երգիչների համար խորհրդային տարիներին գերնպատակ էր բեմ բարձրանալը, հանդիսատեսի ծափերին արժանանալը, ապա Էլվինայի համար շատ ավելի կարևոր էր, թե բեմից ինչ պետք է ասի հանդիսատեսին և ինչ ձևով, որպեսզի տարբերվի մյուսներից։ Այդ նեղ հասկացողությունն էր խանգարում, անունների հետ կապել ճիշտ չի։ Ինձ էլ էին խանգարում, ես նրան էլ էին խանգարում։ Նրան ասում էին, որ դու պետք է քիչ հնչես, ինձ էլ էին ասում, որ քիչ պետք է հնչես, ինձ էլ էին ասում, որ ամերիկյան, հա, դեսման եմ Հայաստանում, չգիտես ինչու, մարդ, որը կարող է գրել մեղեդի երգը, և մեղեդին ասում էին, որ ամերիկյան երգ է, չի հասկանում, թե ինչու։ 23 տարեկան ջարդել շատ ավելի հեշտ է, չէ՞, մարդում։ Էլվինայի յուրահատուկ ոչ ու էքսցենտրիկ կերպարն էլ լայն զանգվածների կողմից քննադատությունների էին արժանանում։ Նրա մասին բամբասում էին և անսպառ խոսում էին ընդհուպ այն մասին, որ երգչուհին թմրանյութեր է օգտագործում։ Գիտեք երևի ինչի հետ էին կապում, որովհետև ինքը ոչ սովոր անսովոր մանյերայով էր ինքը երգում, ոչ այն տրադիցիոն, ոնց որ երգիչ երգչուհիները երգում են, ինքը ամբողջ ներվերի կծիկ էր, և դրա համար մարդիկ երևի վերագրում էին նրան, որ ինքը երգում է երևի կամ թմրանյութի ազդեցության տակ կամ ալկոհոլի, բայց նման բան չկար։ Անգամ որ ճաշկերույթներ էր լինում, նստում էինք, խմիչքեր օգտագործում, ես չեմ տեսել, որ նա ինչ-որ չափը անցներ։ Արդյունքում Էլվինան հարկադրաբար հաստատվեց ԱՄՆ-ում։ Ընդհանրապես դա այն մարդկանց կլասին չէ պատկանում, որ հարկադրաբար ինչ-որ բան աներ։ Եթե ուզել է ապրել Ամերիկայի Միացյալ Նահանգներում, այս դեպքում ուզել է, նրան չէր կարելի ստիպել ինչ-որ մի բան անել, որ նա չէր ուզում։ Այստեղ նաևս չդադարեց ստեղծագործել։ Ձայնագրում էր երգեր, նկարահանում տեսահոլովակներ։ Հենց ԱՄՆ-ում նա հիմնեց իր երաժշտական ստուդիան, որտեղ սկսեց դասավանդել նոր տաղանդներ բացահայտել։ Հայաստանում հալածվելու և հարկադրաբար ԱՄՆ տեղափոխվելու վերաբերյալ Էլվինայի ապրումների մասին փորձեցինք տեղեկանալ երգչուհու ամենամտերիմ ընկերուհիներից մեկից, ԱՄՆ-ում բնակվող նրա նախկին պրոդյուսեր Մարա Վարդանյանից։ Մեծ հզրույցում նա ասաց, որ հատկապես այդ տարիներին Հայաստանում ցավոք սրտի հալածում էին Աստծո կողմից բոլոր շնորհվածներին։ Էլվինան ազնիվ էր ու ուղղախոս, ասում էր ինչ մտածում էր ու չէր վախենում։ Պրոդյուսերը պատմում է, որ Էլվինային խանգարողները շատ են եղել, քանի որ խորհրդային տարիներին վերջինս հետաքրքրված էր ջազով և ամերիկյան երաժշտությամբ։ Երիտասարդ տարիքում Էլվինան պաշտում էր Ռեյ Չարլզին, Էտա Ջեյմսին և այդ մեծության այլ աստղերի, իր արվեստը մեկնաբանում էր նրանց քայլերից ելնելով։ Էլվինա Մակարյանի ընկերուհին նշում է, որ տաղանդավոր երգչուհին արգելված էր Հայաստանում, և դա գաղտնիք չէր ոչ ոքի համար։ Խանգարողներն էլ պաշտոնյաներ էին, ռադիո և հեռուստաալիքների տնօրեններ, հաճախ նաև արվեստագետներ։ Ամերիկայում բնակվելու առաջին տարիներին երգչուհին սկսեց աշխատել Շուֆուտինսկու հետ։ Երգչուհին ասում է, որ ԱՄՆ-ի հայերի ռազմերով երգեր էր գրում։ Հայտնի Յարոջան և Երևան երգերն էլ նա գրել էր հենց Շուֆուտինսկու խնդրանքով։ Քաղաքային ֆոլկլորը որտեղից եկավ քո մեջ։ Հայկական երգերի մասին է խոսքը։ Դե եթե դա հայկական է կոչվում, ուրեմն դրա մասին է խոսքը։ Ես նկատի ունեմ քաղաքային ֆոլկլոր։ Ես ամբողջ կյանքս մի սկզբունքի էի, որ պետք է երգեմ ջազ, պետք է երգեմ սոուլ, ռոք, պոպ և այլն, կամ հայկական, իհարկե ավելի դասական, ավելի լուրջ երաժշտություն, էլի էստրադային ոճի, բայց այնպես ստացվեց, որ Ամերիկայում ինձ Շուֆուտինսկին հեղափոխեց։ Ով? Միխայել Շուֆուտինսկին։ Միխայել Շուֆուտինսկին ասաց, որ դու պետք է գրես քաղաքային ֆոլկլոր, այդպես հայկական։ Մի վարկ։ Խնդրեմ։ Չէ, այնպես ստացվեց, որ Միխայել Շուֆուտինսկին առաջի հերթին ինքն էր դեմ, որ ես շեղվեմ իմ ծրագրից, քանի որ նա ինքը խնդրեց ինձ, որ Эльвиночка, я тебя прошу только исполнять джаз и французские шансоны. Бать Милавор, я кого ты знаешь, к нам зачистили друзья армяне, услышав о том, что у нас в ресторане в Гидрейском поет армянка. Какой ресторан? Арбат. Арбат, в Лос-Анджелесе. Да.
так. Напиши что-нибудь армянское. То есть, сказать, спой что-нибудь армянское. Ես ցույց տվեցի մի երկու հատ նորմալ գործ, դա ինձ համար նորմալը դա էր։ Այն ժամանակ ինձ համար Յարոջանը դա կլիներ աննորմալ, բայց ես չէի պատկերացնում, հա։ Ընդհանրապես ասում եմ ոչ մի բանի վրա մի զարմացի գլխիդ կգա։ Ու ես ցույց տվեցի մի երկու հատ գործ, ինքը ասեց, ես այդ գործերը չէի նկատի չունեմ։ Ես ուզում եմ, որ պարեն։ Ասի, ոնց, իմ երկելու տակ պարեն։ Չհասկացա։ Как я буду петь? Кто-то будет танцевать? Я башку разобью. А сказать, нет, но это Америка, сказать, здесь принято. Верчи, если все харки им там арда шокер, Михосков, ми гишерум хоринеци Ереван герка, варернум гераштуцюна, воринка чер хаватум вор езда норем стерца горца, лет горца, мюс ора гишера стерца гордеци Яроджана. 1992-ին վերադարձավ Երևան։ Ավելի մաչելի քաղաքային ֆոլկ ոճում երգերը միանգամից ընդունվեցին հայ հանդիսատեսի կողմից, երգչուհին կոմպրոմիսների գնաց, զիջեց լայն զանգվածներին ու մի պահ մոռացավ իրեն բնորոշ իսկական որակի մասին։ Չէ, ճաշակը չի փոխվել, իհարկե կոմերցիոն քայլ է, բայց էլի վերցնենք, որ այդ անգամ կոմերցիոն քայլը այդքան էլ աղտոտված չէր։ Հենց Յարոջան կամ Երևան երգը։ Դա ավելի շատ քաղաքային ֆոլկ կորած։ Անգամ եթե ինչ-որ կոմպրոմիս է Էլվինան գնաց, այդ Յարոջան Երևան երգով, դա ուղղակի կոմպրոմիս էր իր կողմից, բայց ոչ գնալ և կուլ տալ ամեն ինչ, ինչ-որ կոչում է շուկայական հարաբերություններ, այն կեղտը, ինչ-որ հիմա տիրում է հայկական էստրադական, հայկական ներկայացում, մեզ մեջ չկար այդպիսի։ Անհավատալի է, սակայն փաստ, որ իր տաղանդով աշխարհը ցնցած երգչուհին հայրենիքում այդպես էլ ոչ մի պետական պարգև կամ մրցանակ չունեցավ։ Չէր էլ ձգտում ստանալ ինչ-որ պարգևներ։ Պարգևը հենց այն է, որ նա ծնվել է, պարգևը այն է, որ նա գրում է այդ երաժշտությունը։ Ռայմ Մահը, Խափանված Երևանյան Մենահամերգը և երգչուհի Դին սեփական բնակարանում, ինչու ինքնասպանության դիմեց Էլվինա Մակարյանը։ Ինչու Էլվինա Մակարյանը տնային կալանքի ենթարկվեց, ապա վտարվեց ԽՍՀՄ-ից։ Ամենաաղմկահարույց փաստերը սկանդալային երգչուհու մասին։ Ես հասկանում եմ, որ հաղորդման ժանրը եւ ժուրնալիստիկայի ընդհանրումը, որ մենք պետք է ամենից բացահայտենք, մարդիկ երբ վերագրում էին նրան, որ ինքը երկում է երևի կամ թմբրանյութի ազդեցության տակ կամ ալկոհոլի։ Մահվանից 4 օր, 5 օր առաջ եղել եմ, 5 օր առաջ եղել եմ իրանց տանը։ Չուզեց շարունակել այդպես։ Նախ առաջինը համեր, երկրորդը որդու մահը, դրանից առաջ իր մայրիկի մահը։ Խրպոտ ջազ, ահա թե հետագայում ինչպես բնորոշեցին երաժշտական քննադատները Էլվինայի արվեստը, բայց հենց այդ խրպոտ ջազի շնորհիվ էր, որ նրա երգերն ու կատարումները մեծ աշխարհագրական տարածքներ նվաճեցին եւ Էլվինա Մակարյանին առանձնացրին խորհրդային եւ հետխորհրդային հայկական էստրադայի աստղաբույլից։ Հանդուկն ու համարձակ երգչուհին դեռ այն տարիներին էպոտաժի է ենթարկում հայերին։ Էպոտաժն էլ, ինչպես մենք արդեն այսօր սովոր ենք, էժանագին չէր։ Էլվինան խենթեր ինքն իր հետ, բեմում եւ իհարկե իր ընկերների հետ։ Դա համարձակ եւ բեմական մտածված կերպար չէր, նա պարզապես այդպիսին էր։ Նրա համարձակության համար շատերը փորձեցին խոչընդոտել Էլվինայի առաջընթացը։ 1980-ական թվականներին փաստորեն երգչուհին տնային կալանքի ենթարկվեց, բայց ինչպես հետագայում պարզվեց, Էլվինային կոտրելն անհնար էր։ Մենք փորփրել ենք բոլոր հնարավոր արխիվներն ու դիտել Էլվինայի հեռուստահարցազրույցները, դրանք շատ բան են խոսում նրա տեսակի, առանձնահատկությունների եւ իհարկե տաղանդի մասին։ Այդ հարցազրույցները կարող են հետաքրքրել նաև ձեզ։ ԱՄՆ-ում բնակվելու առաջին տարիներին Էլվինան անգլերենով նոր նախագիծ է ձայնագրում։ Բոլորը նրա երգերն են։ Երգչուհին հատուկ նշում է, որ ձայնագրությունը կապ չունի հայկական համայնքի հետ։ Սա ամերիկյան շուկայի համար է նախատեսված։ 2000 թվականից ունեինք ստուդիա, Միրիդյան ստուդիա, որտեղ ես եւ Սևակը աշխատում ենք եւ առաջին մեր առաջարկը Էլվինային եղավ հենց իդեպ առաջի համերգի ստուդիայում Էլվինայի Մենահամերգ։ Եվ նա համաձայնեց միանգամից, մշակեցինք ծրագիրը, հինգ նոր երգեր եւ այլն, մի խոսքով շատ լավ անցավ։ Էլվինան համոզվում էր, որ Հայաստանում արվեստը ներքև է գլորվում։ Հայազգի համար, որ մի բուռ է մնացել, դա կործանարար է համարում։ Երբ դիտում է Հայաստանից հեռարձակվող հաղորդումները, զարմանում է, թե ինչ է կատարվում հայ երգի հետ, էստրադայի հետ։ Էլվինան նշում է, որ ժամանակն իր համար կանգ է առնում ու դեպրեսիա է սկսվում։ Էլվինան առաջին մարդն էր, որ բոլորին ամեն ինչ իր անուններով էր կոչվում, առաջի հերթին իր շրջապատը, թե օրինակ ինչի չի սիրում մեզ երգչուհուն, որ երգչուհին է պոռնիկ, որ ներ ավելի
կոմպլիմենտար քաղաքականություն վարում, որն է կոնֆորմիստ։ Ես Օրբելյանի մոտ երգում էի, երբ որ 16 տարեկան էի ու նա ընդունվեց այդ ժամանակ Օրբելյանի օրկեստր։ Ալեգրովա։ Այո, նա ինձանից մի տարով մեծ է։ Եվ Օրբելյանը նրան պարզապես հրավիրեց օրկեստրից նրա վատ երգելու համար։ Ուղղակի նա հիմա արդեն աճել է։ Եվ այլն, աճը միշտ կա, հա։ Նայած միշտ է աճում ու ոնց է աճում։ Ուվ է քեզ ջրում։ Երևի 99% կարելի ասել դեպրեսիայի մեջ են, կամ համարյա նմանատիպ ինչ-որ վիճակների մեջ, ստրեսային, ու այդ պարզ է, մարդիկ, որոնք ունեն այդ անուն համբավը, սերը, ժողովրդի, և այնտեղ փաստորեն ոչ մի բան չկար, շատերը փակված ապրում են, ինչ-որ բաներ անում են, ու Երևի այդ դեպքում ինչ-որ երկեր գրվում էր և այլն, բայց և վերջ, այսինքն ինքը մեծ մասամբ մանավանդ վերջի տարիները տանն էր, փակված, նեղվածություն, դա իհարկե մեծ ստրես է, այսինքն անկախ ես հասկացա մարդուս, թե ինչքան նա ուժեղ հզոր է, և այլն ոչ մի նշանակություն չունի, այդ նեղվածությունը օրից օր տարիներով սենց կուտակվում է, ինչ-որ ի վերջո ահավորման ստացվում, ոնց որ Էլվինայի դեպքում։ Երկչիի մտածում է, որ եթե այդ ժամանակ գար Հայաստան, ավելի վատ կարող էին իրեն տրորել, քան առաջ, այ հենց այդ միջագությունները, որ դուրս էին գալիս բեմահարթակ։ Էլվինա Մակարյանի անձնական կյանքն էլ հարթ չէր, ճակատագիրը կարծես փորձում էր ուժեղ կնոջն ու ուժեղ անհատականությանը։ Իմիջիալոց ոչ մի ամուսնուցել այդպես տենց չէր դժգոհում, ուղղակի ինքը բացատրում էր այդ բաժանումները արվեստագետի բարդ խառնվածքով, էլ իր ամուսնուից, օրինակ առաջի ամուսնու մասին ինքը շատ բանով էր խոսում, որ իր երեխաները, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներ գնացին, ի շնորհիվ առաջի ամուսնու ինքը պատմում էր, որ ինքը օգնել է, երկրորդի մասին պատմում էր, որ երկրորդը ընդհանրապես երաժշտության հետ իրապատմելով ինքը կապ չուներ և մի քիչ անլուրջ էր վերաբերվում իմ մասնագիտությանը, ասում էր, և հիմնական բաժանության պատճառը դա եղել, երրորդի մասին ճիշտ ասած այդքան չենք էլ խոսացի, ինքը չէր սիրում ծավալի։ Տղան երկրորդ ամուսնությունից հետո 28 տարեկանում ինքնասպան է լինում, տղայի մահը խորապես ցնցում է Էլվինային։ Ռոմանը, Էլվինա Մակարյանի միակ որդին, կնոջ բաժանումից հետո հենց այդ օրը բնակվելիս է լինում հյուրանոցում։ Էլվինան որդու հետ է անցկացնում գրեթե ամբողջ երեկոն, հետո հրաժեշտ է տալիս ու գալիս տուն։ Մեկ ժամ անց ոստիկանությունն է զանգահարում, Ռոմանն ինքնասպան էր եղել։ Ես միշտ ասում եմ, որ ազնիվ չի, երբ որ ծնողը երեխա է կորցնում, երբ որ երեխան ծնող է կորցնում, դա մի քիչ էլի ազնիվ չի, բայց նորմալ է, եվ այդ դեպրեսն էր, որ երևի նրան դրեց այդ վերջի տարին։ Ամենադժվար պահերին երգչուհի կողքին եղած մտերիմ ընկերուհին Մարավ Արթանյանը մեզ հետ զրույցում պատմում է, որ Էլվինան շատ ծանր է տանում սիրելի որդու մահը։ Էլվինան ընկերուհուն միշտ ասում է, որ մարդ պետք է հայ մայր չծնվի, որովհետև հայ մայրն ապրում է երեխայով, անկախ հանրային ու ճանաչված լինելուց։ Ընկերուհին պատմում է, որ Էլվինան որդու հետ յուրահատուկ կապվածություն ուներ և աննկարագրելի զգացմունքայնություն։ Որդու մահից հետո Էլվինան ինքն իրեն կլանում է երաժշտությամբ և իր նախագծերով։ Պարզվում է, դա Էլվինայի միակ մխիթարանքն էր։ Մեկ ամիս առաջ համերգից առաջ ինքը ծրագիր էր կազմում և բնականար մտածում էր ամեն ինչ, որովհետև հա այդ մեծ ընդմիջումից հետո համերգ ոնց պետք է լինի, անգամ շորից սկսած մուտքը և այն, այսինքն մանրակրկիտ ամեն ինչ հաշվարկած էր, բայց դա չէ էական, էականն էր, որ նա երկար կրկնում ընդմիջումից հետո գալու է Հայաստան, այդ իր համար ամեն ինչ էր։ Եթե ինքը ունենար լիարժեք արվեստագետի կյանք, այսինքն վերջի տարիները, անգամ այդ դժբախտություններից հետո համերգներ, որը որ ինքը սրտի թրթերով սպասում էր, որ Երևանում կունենա և չստացվեց, բան ինքը ողջ կլիներ, եթե գտնվեին մարդիկ, որոնք աջակցեին իրան այդ համերգներ, որ… Էլվինան տարվում է հայաստանյան համերգով։ Նա երկար էր սպասել իր մեծ վերադարձին ու միշտ ասում էր, որ ծառավ է, բեմի ծառավ։ Էլվինա Մակարյանը մեծ ծրագիր է պատրաստում և անհամբերությամբ լցվում։ Դա նրա միակ ոգևորությունն էր, համերգն այդպես էլ չկայացավ։ Հաջորդ պահը, որ այդ ամեն ինչը չեղավ, ավելի շատ վատ իրավիճակ էր, քան մինչև այդ, որտեղ դա վերապրում եք էլ հոպ ու չեղավ։ Էլվինայի պրոդյուսերը նշում է, որ իրենք այդպես էլ չիմացան դրա պատճառը, համերգի չկայանալը Էլվինային շատ ծանր է տանում։ Ես չեմ կարող խոսել Էլվինային տեղը, բայց նորից եմ կրկնում, կորցնել որդի, որևէ համերգը Հայաստանում չէր կարող փրկել նորմալ մայրին։ Շատ դժվար տարավ, ինքը ուժեղ մարդ էր իր էությամբ, բայց ես նկատեցի, որ այդ թեմայի շուրջ խոսացինք, ասեց գրիշ, լավ, շատ նեղացի, ասեց լավ, այլ դրա մասին չխոսանք։ Ես կարծում եմ, դա հիմնական պատճառն էր, ես կարծում եմ, որ մարդիկ, որոնք գուցե հիմա այս հարցազրույցը տեսնում են ու շատ լավ գիտեն, թե
ինչպես ու ինչու խափեցին Էլվինա Մակարյանին ու տարածեցին միֆը նրա համերգի մասին։ Ես կարծում եմ, որ դա ոչ թե դաժան կատակեր, այլ մանիպուլյացիա, այլ նաև ճակատագրական եղավ Էլվինա Մակարյանի համար, եւ ես կարծում եմ, մարդիկ ովքեր որ կանգնած են այս ամբողջ պատմության հետևում, իրենք գուցե չեն պատկերացնում այն ողբերգականությունը եւ այն լրջությունը, որը երկրի մոտենում էր իր Երևանյան համերգին։ Ըստ մեր տեղեկությունների, համերգի կազմակերպման հարցով զբաղվում են Էլվինայի մտերիմ ընկերներ Արման Աղաջանյանը եւ Արթուր Ասատրյանը։ Էլվինայի մոտ ընկեր երգիչ Արման Աղաջանյանը նախ ներողություն խնդրեց եւ ասաց, որ այս թեմայով չի պատրաստվում մեզ հետ զրուցել։ Դա Արման Աղաջանյանն էր, որը փորձում էր կազմակերպել այդ համերգը, եւ այդ համերգի պատմության մեջ կային մի քանի գործող անձին։ Մեզ միջնորդ հանդիսանում էր մեր շատ սիրելի երգիչ Արման Աղաջանյանը։ Գտնում եմ, որ ուղղակի չգտնվեցին այն մեկենասները, որոնք որ պետք է որ լինեին եւ հասկանային, թե ինչ են կործանում, չբերելով Էլվինա Մակարյանին Հայաստան եւ չներկայացնելով այսօրվա երիտասարդությունը, այն լայն երաժշտությունը, որը կարող էր տալ Էլվինա Մակարյանին։ Ես ուղղակի ցավում եմ մի բանի համար, որ շատ հաճախ պետք է հաշվի առնել, որ երաժշտական տաղանդները կամ երաժշտական հանճարները, ինչպես նա օրինակ Էլվինա Մակարյանը, շատ ավելի խոցելի են, քան մենք ինքներս պատկերացնում ենք։ Այնուամենայնիվ, բոլորի համար մութ մնաց, թե համերգն ինչու չկայացավ։ Այս մասին զրուցեցինք նաև Արթուր Ասատրյանի հետ։ Էլվինայի մահից 1 տարի առաջ մոտավորապես ինձ դիմեցին, որ եթե չեմ սխալվում, կո ֆիրման էր նոր բացում եւ նրանց պրեզենտացիան պետք է լիներ այդ ֆիրմայի, եւ խնդրում էին, որ ինչ-որ երկիչ լիներ հայտնի դրսից եւ այլն եւ այլն։ Ես առաջարկեցի դրսից օտար երկիչ բերելու փոխարեն, քանի որ Էլվինա Մակարյանը վաղուց չէր եղել այստեղ։ Առաջարկեցի, որ մենք մեր ջազ նվագախմբի հետ միասին, ժամանակ Արմեն Մեր Մարտիրոսյան ղեկավարական ղեկավարը, ծրագիր սարքենք եւ Էլվինային հրավիրենք։ Նախապատրաստական աշխատանքներից հետո այդ ֆիրմայի բացման օրը ինչ որ ձևով փոխվեց, ինչ որ հյուրեր էին սպասում, որոնք պետք է գային ոչ թե նշանակված օրը, այլ տեղափոխվում էր մի քանի ամսով, մի քանի ամիս հետո, ուշ, չգիտեմ, տեխնիկական իրանց խնդիրներն էր։ Մենք պայմանավորվեցինք Էլվինայի հետ, որ դա տեղափոխենք երկու ամիս հետո։ Ցավոք սրտի այդ երկու ամիսը չեղավ եւ մենք գործերեցինք Էլվինա Մակարյանի նման մեծություն, երգչուհի, կոմպոզիտոր, երաժիշտ։ Ռայմահը խափանված Երևանյան մենահամերգը եւ երգչու Դին սեփական բնակարանում ինչու ինքնասպանության դիմեց Էլվինա Մակարյանը։ Ինչու Էլվինա Մակարյանը տնային կալանքին ենթարկվեց, ապա վտարվեց ԽՍՀՄ-ից։ Ամենաաղմկահարույց փաստերը սկանդալային երգչու մասին։ Ես հասկանում եմ, որ հաղորդման ժանրը եւ ժուրնալիստիկայի ընդհանրումը, որ մենք պետք է ամեն ինչ բացահայտենք։ Մարդիկ երեւ վերագրում էին նրան, որ ինքը երկում է երեւի կամ թմբրանյութի ազդեցության տակ կամ ալկոհոլի։ Մահվանից 4 օր, 5 օր առաջ եղել եմ, 5 օր առաջ եղել եմ իրանց տանը։ Չուզեց շարունակել այդ հասակը։ Նախ առաջինը համերգ, երկրորդը որդու մահը, դրանից առաջ իր մայրիկի մահը։ 2007 թվականի հուլիսի 9-ի առավոտյան ամերիկան իր բնակարանում իր կյանքին ատրճանակի միջոցով վերջ տվեց հայկական շոու բիզնեսի ամենավառ գույներից մեկը։ Խրպոտ ձայնով հայկական ջազի թագուհու մահվան պաշտոնական վարկածը համարվեց սրտի կատվածը։ Մահից առաջ Էլվինան ձայնագրություններ թողեց։ Խոսքը նրա գրած 500-ից ավելի երգերի մասին է։ Էլվինան ասաց, որ դեռ մի քանի տարի կարող են երգել երգերը։ Ի վերջո մահվան պաշտոնական վարկածից հետո պետք է որ ամեն ինչ ջրի երես դուրս գար։ Ինչպես սեփական բնակարանում նրա ընկերները գտան երգչու Դին եւ ի վերջո, որոնք էին իրական դրդապատճառներ ինքնասպանության։ Այս ամենի մասին մենք չենք խոսելու վարկածներով, տեսակներով եւ հավանական տարբերակներով։ Իրական պատճառները հենց հիմա։ Էլվինա Մակարյանի մահվան մասին տեսակետները տարբեր են։ Պաշտոնապես հայտարարվում է, որ երգչուհին կյանքից հեռացել է սրտի կաթվածից։ Մյուս տեսակետն էլ ինքնասպանությունն է։ Ես անկեղծ ասած հավատարիմ կմնամ իմ խոստմանը, որը ես տվել եմ Էլվինա Մակարյանի հարազատների, մասնավորապես Միացյալ Նահանգներում բնակվող իր քնորոջը։ Ես հասկանում եմ, որ հաղորդման ժանրը եւ ժուրնալիստիկայի ընդհանրումը, որ մենք պետք է ամեն ինչ բացահայտենք, բայց գոնե այս դեպքում այստեղ շատ մարդկային բան կա, ես խոստացել եմ չասել ավելին, ինչ արդեն տպագրվել է։ Ես կարող եմ միայն ասել հետեւյալը, որ անկախ նրանից, թե ինչը դարձավ
Էլվինա Մակարյանի մավան պատճառ, դա տապալված հյուրախաղներ թե այլ, ես կարծում եմ, որ այն ծանր հոգեբանական բեռը եւ այն ծանր հոգեբանական վիճակը, որում ինքը գտնվում էր այդ օրերին եւ այդ ամիսներին, իսկապես գուցե ավելի տրամաբանված, ավելի տրամաբանության մեջ դներ այն ամեն ինչը, ինչ այն դեպքերի քրոնոլոգիան, որի արդյունքում Էլվինա Մակարյանը հեռացավ մեր իր կյանքից։ Մահվանից 4 օր, 5 օր առաջ եղել եմ, 5 օր առաջ եղել եմ իրանց տանը, ոնց է տանը, որտեղ ինքը մահացավ։ Ոչ մի ձևով, ոչ մի խոսակցության մեջ, այսինքն նորմալ, ոնց մենք հանդիպել ենք, չգիտեմ, ես տարի առաջ, մեկ տարի առաջ նույն վիճակն էր։ 2007 թվականի հուլիսի 9-ի առավոտյան Ամերիկայում իր բնակարանում ատրճանակի օգնությամբ կյանքից հեռանում է Էլվինա Մակարյանը, հայկական բեմի միակ եւ անկրկնելի դիվան, բոլոր ժամանակների ամենաքննարկված երգչուհին։ Այդ օրը նա պետք է գնար ձայնագրման ստուդիա առավոտյան ժամը 11-ին, իսկ հետո քրոջ հետ միասին բժշկին այցելության։ Սակայն նա ստուդիա չի գնում։ Քույրը անհանգստացած զանգահարում է ընկերներին, որոնք գալիս են, փորձում են մտնել բնակարան։ Շուտով նրանք տեսնում են երգչուհու անշնչացած մարմինը։ Նախ առաջինը համերգ, երկրորդը որդու մահը, դրանից առաջ իր մայրիկի մահը։ Էլվինան ապրում էր միայնակ, թեև ուներ ընկերներ, բայց հիմնականում մեկուսացած, որ իր անձնական ընտրությունն էր։ Այսինքն մենք գործում ենք այստեղ մի կնոջ անձնական պատմության հետ, որը չես ասի ողբերգություն, բայց ընդհանուր առմամբ շատ մռայլ կենսագրություն։ Չուզեց շարունակել այդպես ապրել, ուղղակի չուզեց։ Դա էլ է հենց բնորոշ Էլվինային, ծնվեց և գնաց։ Ես գիտեմ, որ ուղղակի գնաց, վարկածներ չեմ սիրում։ Միայն մի քանի շաբաթ անց Գլենդելի ոստիկանությունը մեկնաբանություն է տալիս առեղծվածային մահի վերաբերյալ։ Էլվինա Մակարյանն ինքնասպան է եղել, նա հեռացել է կյանքից ատրճանակի օգնությամբ։ Մեծ արվեստագետ եմ գործել։ Մեծ հետ զրույցում, սակայն Էլվինա Մակարյանի նախկին պրոդյուսեր և երկար տարիների ամենամտերիմ ընկերուհի Մարա Վարդանյանը ցանկանում էր մեկընդմիշտ վերջակետ դնել այս հարցին։ Ասում է, որ Էլվինա Մակարյանի մահվան պատճառը սրտի կաթվածն էր, երգչուհին ինքնասպան չէր եղել։ Շատ պարզ մարդկային մի պայմանավորվածություն կա նույն Մարայի և Էլվինա Մակարյանի քրոջ ընտանիքի հետ, որ թողնենք այնքան, ինչքան որ տպագրվել է, որովհետև նախ այդ մարդը չէր ուզում, որպես իր անձնական կյանքի վերջի օրերի մասին շատ խոսվի, ու երկրորդը, որովհետև ես կարծում եմ, որ դա որևէ կերպ չի փոխի այն ընկալումը, այն ստեղծագործող մարդու ընկալումը, որ կա կամ ձևավորվել է հին ու նոր սերունդների մոտ։ Մարդը միշտ մնում է մենակ իր խնդրումների հետ, ու այդ տեղ մեղադրել, գիտես, լինում են այդ խոսակցությունը, պետք էր կողքը լիներ, պետք էր։ Կյանքը ցույց է տալի, որ մարդը իր տրագեդիաների հետ մնում է մենակ։ Էլվինա Մակարյանի կյանքի վերջին հարցազրույցի հեղինակ Արտակ Ալեքսանյանն ավելի ուշ գրում է, որ իր կարծիքով երգչուհի մահը խիստ գիտակցված էր։ Դա կշռադատված հանրային քայլ էր ուղղված մտավորականությանն ու հասարակությանը։ Արտակը նշում է, որ Էլվինայի մահից գրեթե մեկ շաբաթ առաջ արված հարցազրույցում երգչուհին ասել է, որ երբեք այսքան մանրամասն որևէ մեկին հարցազրույց չէր տվել, և որ երբեք ամերիկյան իր բնակարանում որևէ մեկն այսքան երկար չէր մնացել։ Կյանքում մի անգամ հանդիպող հարցազրույցներից է, որ իդերի դասավորությամբ կամ վախտի բերմամբ դու հայտնվում ես այդտեղ։ Այո, ինքը ասում էր, որ երեկվան 10-ից հետո ինքը բոլոր իր հյուրերին որոնդում է, որովհետև ինքը ժամը 6-ին է արթնանում, ես մնաց այդ օրը կես գիշեր անց, շատ երկար զրույց ստացվեց, ու որի ձայնագրությունը շատ երկար ժամանակ աշխատում է դրա վրա, որպեսզի ստացվի լավ հարցազրույց։ Այս հարցի շուրջ Էլվինայի մտերիմ ընկերուհին պրոդյուսերը նույնպես ցանկացավ պարզաբանում տալ։ Վարդանյանն ասում էր, որ Էլվինա Մակարյանը դեմ է եղել հարցազրույցի տպագրմանը։ Այո, այդ առումով ինձ բախտը բերեց, որովհետև Էլվինան իշանաչում էր հերոստատայությունից, ես գիտեմ, որ ինքը դեռ իմ հերոստատայության աշխատած ժամանակ ինձ որպես լրագրող շատ հավանում էր, իր մայրիկն էր ինձ հավանել, ու այդ մասին նույնիսկ հարցազրույցում ասել, ու այդ պատճառով շատ ավելի ինչպես ասեմ, սկզբնական շրջանում շատ ավելի բաց ընթունեց ինձ, հետո արդեն ամենայն հավանականությամբ դրա մեջ դեր խաղաց նաև, ոչ միայն այն, որ օրինակի համար ես շատ հետաքրքրասեր եմ տալիս բոլոր հնարավոր հարցերը, այլ որովհետև ինքը որոշակի կապ էր տեսնում, խորհրդանշական կապ իմ և իր որդու միջև, մենք հասակակիցներ ենք իր որդու հետ, իսկ իր որդին ավելի վաղ էր մահացել, ու հենց ճանապարհից էլ ասեցա, որ իր որդու չապրած տարիները
Աստվածն է ես ապրեմ։ Վարդանյանի խոսքերով Արտակ Ալեքսանյանը լավ տիրապետում է իր մասնագիտությանը եւ գիտե, թե ինչպես կարող է մարդկանցից խոսք քաշել։ Սակայն ըստ նրա Արտակը պետք է այնպես աներ, որ իր հարցազրույցը դրական արդյունք ունենար։ Չէ, խնդիրը հարցազրույցի տպագրությանը դեմ լինելը չէ, որովը մեկը երբեք դեմ չի արտահայտվել դրան։ Ուղղակի խնդիրը տվյալն էր, որ ես հրապարակեցի մահվան պատճառները։ Իր հարազատները խնդրում են, որպեսզի մահվան պատճառները չհրապարակվեն, որովհետև դա իր նամակում, վերջին նամակում խնդրել էր նաև Էլվինան, բայց նամակի բովանդակությունը եւ հոծածի հրապարակումը իրար հետ չհամընկան, այսինքն ես հրապարակեցի, հետո նոր իրենք որոշեցին, որ նամակի բովանդակության հետ ինձ ծանոթացնեն։ Նրանք տարբեր ժամանակակրությամբ, որովհետեւ իշխանի վերաբերում բուն հարցազրույցին, ապա դրան ոչ ոք դեմ չի եղել, եմ կրկնում, կյանքից հեռանալու մանրամասների մասին։ Մայից հետո Էլվինան կտակում է իրեն այրել եւ մոխիրը հանձնելով Կյանոսին, կտակով նախընտրել էր նաեւ չհավաքվել, ուղղակի հիշել յուրաքանչյուրն իր համար։ Elvina, wherever you are, this song is for you. One last cry before I leave it all behind. I gotta put you out of my mind this time. Մակարյանը, Տաթևիկ Հովանիսյանն ու Զարա Տոնիկյանը հայկական ջազի թագուհիներն են։ Նրանց մեկ ընդմիշտ կամ ժամանակավոր լրությամբ շատ բան է ասվում։ Այս ամենը կարող եք քննարկել մեր պաշտոնական կայքում եւ բլոգում։ Մենք չենք գրաքննում։ Միացեք մեզ նաեւ սոցցանցերում, մենք ակտիվ ենք Facebook-ում, Twitter-ում եւ Instagram-ում։ Բաց թողած բոլոր թողարկումներն առաջարկում ենք դիտել YouTube-ի մեր պաշտոնական ալիքում։ Փոփանագիտանը ոչ միայն դիտում են, այլև լսում iTunes-ով հեռարձակվող ռադիոթուղթով եւ Հայ Ամերիկյան ռադիոպուլսով։ Հաղորդման հետ համագործակցում են Խաղակի լավագույն դիզայները եւ Image կենտրոնը եւ իհարկե HiFanat.com եւ Asekosek.am կայքերը։ Մենք շարունակելու ենք փորփրել հայկական շոու բիզնեսի ամենափոշոտ արխիվները եւ ներկայացնելու ենք աշխարհին։ Առայժմ։ Հաղորդման գործընկերն է Ֆայինա Խանութ Սրահը, Հասցե Թումանյան 37։ Հաղորդման գործընկերն է Ագա Քանքանյան Image կենտրոնը, Հասցե Իսահակյան 14, հեռախոս 56 58 95։